Բերլինում այսօր կեսօրին տեղի ունեցած զանգվածային վրայերթի մեղավորը Գերմանիայի մայրաքաղաքում բնակվող 29-ամյա հայ է, այս մասին հայտարարել են Բերլինի ոստիկանության պաշտոնական ներկայացուցիչները։ Միջադեպը տեղի է ունեցել Գերմանիայի մայրաքաղաքի ամենաբանուկ հատվածներից մեկում՝ Կայզեր Վիլհելմի եկեղեցու հարևանությամբ։ Գերմանական ԴՊԱ գործակալության փոխանցումը հայազգի երիտասարդի վարած մեքենան վրայերթի է ենթարկել դպրոցականների մի խմբի։ Միջադեպի հետևանքով 1 մարդ զոհվել է եւս 10 վիրավորվել են, նրանցից 6 ըստ փրկարար ծառայության գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում։ Նույն աղբյուրի փոխանցմամբ հայազգի վարորդը ձերբակալվել է հարձակումից անմիջապես հետո։ Իրավապահներն առայժմ չեն հստակեցնում, արդյոք տեղի ունեցածը դժբախտ պատահար էր, թե ահաբեկչական հարձակում։ Միջադեպը տեղի է ունեցել այն նույն վայրում, որտեղ 2016 թվականի դեկտեմբերի 19-ին Իսլամական պետություն խմբավորման աջակից Թունիսի քաղաքացի Անիս Ամրին բեռնատարով վրայերթի էր ենթարկել ծննդյան տոների արթիվ բացված փողոցային շուկայի այցելուներին։ Այդ հարձակման հետևանքով 12 մարդ էր զոհվել, եւս 55 վիրավորվել էին։ Առնվազն 21 մարդ է զոհվել, եւս 80 վիրավորվել են անցած գիշեր Իրանում տեղի ունեցած երկաթուղային վթարի հետևանքով։ Աղետը տեղի է ունեցել Թեհրանից մոտ 500 կիլոմետր հարավ գտնվող Թաբաս քաղաքի հարևանությամբ։ Իրանի պաշտոնական աղբյուրներն առայժմ որևէ տեղեկություն չեն հրապարակում վթարի պատճառների մասին, նշելով միայն, որ հետաքննությունը շարունակվում է։ Տեղական աղբյուրներում վթարից անմիջապես հետոյի հայտ եկած նախնական տեղեկությունների համաձայն Մաշադից յազդ ուղևորվող մարդատար գնացքը բախվել էր երկաթուղագծի միջական հարևանությամբ կայանված էքսկավատորին։ Նահանգային իշխանությունները նշում են, որ վիրավորների մի մասի վիճակը շարունակում է ծայրահեղ ծանր մնալ։ Իրանը ՄԱԿ-ի ատոմային էներգիայի միջազգային գործակալության ՄԱԳԱՏԵ-ի տեսչական տեսախցիկներից երկուսը հեռացրել է իր միջուկային կենտրոններից մեկից, այս մասին այսօր տեղեկացրել է Իրանի պետական հեռուստատեսությունը։ Թեհրանի եւ ՄԱԳԱՏԵ-ի հարաբերությունները սկսեցին լարվել անցած շաբաթ գործակալության հերթական զեկույցի հրապարակումից հետո։ Դրանում ՄԱԿ-ի փորձագետները պնդում էին, որ Իրանը վերջին ամիսներին կտրուկ կերպով մեծացրել է ուրանի հարստացման ծավալները։ Դրանք ըստ մասնագետների այժմ 18 անգամ գերազանցում են ավելագույն թույլատրելի շեմը։ Տեսախցիկներն անջատվել են ատոմային էներգիայի գործակալության հրապարակած հակաիրանական զեկույցի մի պատասխան։ Այդ երկու տեսախցիկների աշխատանքը դադարեցվում է այսօրվանից։ Չնայած այս քայլին, գործակալության կողմից միջուկային օբյեկտներում տեղադրված տեսախցիկների 80%-ը կշարունակի աշխատել, նշել է Իրանի ատոմային էներգիայի ազգային գործակալության խոսնակ Բեհրուզ Քամալվանդին։ Շվեյցարիայի դաշնային քրեական դատարանում մեկնարկել է FIFA-ի նախկին նախագահ Ζեփ Բլատերի և UEFA-ի նախկին ղեկավար Միշել Պլատինիի դատավարությունը։ Շվեյցարական դատախազությունը համաշխարհային ֆուտբոլի երբեմնի ամենաազդեցիկ երկու պաշտոնյաներին կոռուպցիոն բնույթի մի շարք մեղադրանքներ է առաջադրել։ Քննիչները մասնավորաբար պարզել են, որ 2011 թվականին FIFA-ն շուրջ $2 միլիոն անօրինական վճարում է կատարել Պլատինիին։ Համաստանյալների փաստաբանները պնդում են, սակայն, որ վճարումները միանգամայն օրինական էին և կատարվել են Պլատերի և Պլատինիի միջև ձեռք բերված բանավոր պայմանավորվածության հիման վրա։ Պաշտպանական կողմի պնդմամբ այդ վճարումներն իրականացվել են Միշել Պլատինիի կողմից 1998-ից 2002 թվականներին մատուցված խորհրդատվական ծառայությունների դիմաց։ Դատական լսումները շարունակվելու են մինչև հունիսի 22-ը, դատավճիռը կհրապարակվի հուլիսի 8-ին։ Մեղավոր ճանաչվելու դեպքում 86-ամյա Ζեփ Բլատերը և 66-ամյա Պլատինին առաջիկա 5 տարիները կանցկացնեն ճաղերի ետևում։